միշտ մեր երթական վիդեոյին անցնել է Շոր ջան, ձեզ ցույց եմ, ուրեմն եկ ձեզ խորհուրդ եմ տալի մեծ շատ լավ որակով աշխատանք, ուրեմն նայեք Շոր, ով ուզում է միանգամից լավ փողեր բռնի, կարա կա ձկնորսության տեղը, հիմա նայեք, ընտրում եք GPS, մտնում եք առաջին հասարակական վայրեր, գալիս եք ձկնորսություն, ոչ մեզ է կարմիր մետկեն ստիալելու, այդ կարմիր մետկեն վերցնում եք, կարլի մտնում եք այստեղ, այսպես մտնում եք նես, գալիս եք այս տոշկային վրա, ստեյջ ժորդ, ես ամեն ինչը պետք է առնենք, էլի 1560, 1020, 1200, սրանք սաղ առնում եք, բայց հետո ժորդ, հիմա նայեք, սրանք սաղ մնալու են ձեր մոտ, բայց դուք ամեն մտնելուց պետք է առնեք ձեր խայծը ու առնեք ձկնորսության թույլտվությունը, մնացածը այս երկու հատը արդեն ներմելու է ձեր մոտ մշտական։ Մի խոսքով ժողովուրդ ջան, նայեք, ի՞նչ նոր չեք ջոկի, այ մեր բիզնեսի տերը, այ ինքնա Mr. Maniac, նույն ինքը գորը այս տղամունը։ Ոչմ ժողովուրդ ջան, բայց խայծը պետք է պարտադիր 30 հատ առնեք, կարակ 10 հատ առնեք, ուղղակի 30 հատով ավելի շատ է ձեր շանսերը, որ լավ փողեր կբռնի, այսինքն լավ փողեր կբռնեք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, դե կարակաքս դե հանգիս եմ լավ փողեր բռնեք, իսկ մենք անցանք մեր վիդեոյին։ Բարև բոլորին, դուք գտնում եք Շորա Gamer TV-ի հայկական ալիքում, ծերեդ ես եմ Ժորան Ժողշան, ու Ժողոր ջան, այսօր մենք խաղում ենք Սամ ու խաղում ենք Կումայրի Role Play Server-ում, կարոչ եք Կումայրի RP-ում։ Ուրեմն տեսեք Ժողոր ջան, այսօր մենք նախ խաղում ենք ասեմ թազա սկինով, ոչ մարմեզի թազա շորեր, նայեք ոչ սենց ենք խաղալու արդեն։ Էլեն անձած փոսքեն վիդեոյի են սկինով չեն կնելու, էլ որ գլխարկար ու հինգամարի ոչն մտած շապիկներով ենք, չէ, նա, նայեք Ժողոր, ինչ ենք անում։ Ժողոր ջան, ուրեմն մենք ունենք մենակ մի հատ մաշնա, ու այդ մեր մաշնա է Սամ Կինգնա։ Ճիշտ ասած, ես ունեի երկու հատ մաշնա, մեկը բաներ, Սլավման, էլի բանից էի բերել, ոչ Սամ Կերոից, բայց այդ մաշնից արդեն օգնել էի, ինքը որ ճիշտ ասեմ, արագ է դում, խոսքինը ստանդարտ չէ, էլի։ Ու ուղղակի ասի Ժողոր, այդ մաշնան ծախեմ, համ ուրիշ մաշնա կառնեմ, ոմել ոչն վիդեո կնկարենք։ Մի խոսքով, հիմա այդ մենք Սամ Կերո, որ մենք արնանք մեր երկրորդ մաշնան, չգիտեմ ինչ մաշնա կառնենք, բայց ցյումինգը Ժողոր, թողանք մաս երկրորդում, այսինքն սրա հաջորդ վիդեոյի մեջ։ Իսկ ինչը վերաբերում է Ժողոր ջան, սկսում ենք ամեն ինչ զրոյից մաս երրորդին, ուրեմն ասեմ, երրորդ զադանի եմ ես արել եմ առանց վիդեոյի, ուզում եի վիդեո անել, ուղղակի վերջում չստացվեց, էլի։ Ես կողից տնեցիկ մտան, ոչ մտեն սա խառնվա վիրար, երրորդ մասը չկարեց նկարեմ, որ մոնտաժում կծեմ, բայց այդ չորրորդ մասը Ժողոր, այսինքն երրորդ մասը կանեմ ու երրորդ մասով միանգամից կպրծնենք, իսկ այդ երրորդ մասը կլինի երևի մասից հետո, երբ որ մեր երկրորդ մաշնին գցումինք ենք։ Ոչմ լավ, հիմա այդ մենք ունենք ինչ մաշնա արժի առնենք։ Ժողոր, այդ սկինին տվել եմ 50,000, Լոս Սանտոսի սկինից եմ առել, Լոս Սանտոսի տեղից, ոչմ, այդ Լոս Սանտոսի սկինների խանութից էլի։ Բոմբ սկին մենակ էս էր, որ ճիշտ ասեմ մենակ էս դուրս եկա, կային լավ թվնոց սկիններ կային, բայց թե դրանք որ ճիշտ ասեմ, ես այնպես զիզի-բիզի բաներ չեմ սիրում, մենակ չգիտեմ, պալտոն, մալտոն, որ այդպես հավայ սկինի վրա լինում, այդ կան բաները չեմ սիրում, էլի, այդ սկիններից այդպես շատ չեմ սիրում։ Հիմա այսյա, մեկ էլ են կիլերի սկիննա, ու ակի այդ սկինը չկարեց ագտնեմ, երևի չկա Կումայրի հիմա, չէ, որովհետև ում տեսել եմ, այդ սկինը չկա, այսինքն այդ սկինը ոչ մեկին չեմ տեսել։ Մի խոսքով լավ, հիմա ինչ ենք անում, ես տեղից ֆուրնացել եմ ընտում, վե Ժողոր, ես մեր ֆուրնացի չատնա, էլ ես մեր կրուզշիկի այդ կրուզի այդ ոչմ տեղի չատնա, այսինքն տեղեր կստեն ինչ խոսում են, ոչմ իրայդ խոսան, մենք կամ չխանգարենք իրա, ցամել իրանք մեզի չխանգարեն, հանգիս վիդեոն նկարենք։ Ոչմ Ժողոր ջան, հիմա ինչ ենք անում, հանգստի մեջ, զատնի, ստուցվաչով, հանգիս, բերմար տանդ, ախ, հետևներից ես մար չինգ է, մանավան որ արդեն Սանֆիերայի մեջ ենք, Սանֆիերայից ենք առնելու, ասեմ Ժողոր, լաս վենտուրաս եմ աշնեքը սաղ քիվ են, 800,000, 700,000, իսկ մեր մոտ կա 1,475,000, ու բանկից հաշվին կա, իմ ջոգելով 1,200,000, բայց ավելի կոնկրետ ես այս տղավ բանկ այլ են, ինչ էր որոդում, բանկոմատ կարող չի սենց ասեմ, բանկոմատ կա էլ է, եսական այն ինչքան ունենք օգտվում է բանկի աշխին, բայց ինչ օգելով 1,200,000, 235 դրանց, ոչմ ստեղ կանիցնում ենք, արդեն ավտոսալոնի մոտ ենք, մաշն դռները փակենք, Ժողոր, դեսի արենդա է, այսի արենդով է, ինչ ենք անում, կարող չի մտնում ենք նես, այս բիզնեսում նա, Մաթեո Սանչեզ, լե պատկերացրեք Ժողոր, այս բիզնեսի տերը օրեկան ինչ վերակոպցնում խոսքի, մանավանդ Լաս Վենտուրասին է խոսքի, ասենք Լաս Վենտուրասին մի տիրոջ այդ կարտի չեմ ճանաչում, մի անգամ արծրիմ, չէ, դա առաջվա տիրոջներ մանցար Ժողոր, իսկ վա տիրոջը, իսկ հիմիկվա տիրոջը չեմ ճանաչում, սպասի եսի ինչքան էր, 412,000 նաք ինչ հավայ մաշնայ է, էլի խոսքի, այս մաշնայն առաջվեքոր չէ առնի, չեմ է սիրում, որ ճիշտ ասեմ, եսի յաշիքն է Ժողոր,
ավարտի մոտ յաշիկա էլի 3200-500 Օսկայի գոլ Շիրամես մաշնեն չեմ ուզան Սլավման, ավանց էր Թե չէ, չէ, Սավանա, հա, Սավանա, լավ 250,000 Օկեի Եսի, չէ, ժոր Գոլվը, գոլվ իշկանա 210,000 Բայսի իշկանա Եսի Եսի 320,000 ա Օկայ Եսի 180,000 ա Եսի Եսի ոսե մայտ Եսե մայտ թե ոսե Նյույորք են Հա ոսե Հա լավ Չէ լավ Օկայ Չէ ես մաշնան է չեն Սիրեմ մերիտ Օկեի Իշտ հավակյալի մաշնեքի անունասից կարտում եք Ոսկի Ռեմինգտոն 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 կարոչ է վաշն Եսի ինչա Հնու ինչկան ա Կադրոնա Չադրոնա կամ կադրոնա 140,000 Ոսկայ Եսի է, եսի է իսկ գծ առեժ, որ լա կարում ենք եսից ունին դենք, չիշտա, եսի մինչեր չեն կանում, բայց տեկ կարում ենք կում ին ու ինձ, ուզենք չէք մեր տայքը մաշնեց արդենք, լլապ, Նյույորկյան եսի, եսի վածար 90,000, թե, Նյույորկյան, հա, 90, հա, չէ լա, 90,000, եսի ինչ կանա, 145,000, եսի ռանչերնա, հա, 210,000, պրինցիպի ես է կարանք լավ ունինք անենք, շորդ խոսքի, Ինչ անենք, կարող է էսի առնենք Ինչ կաներ 210,000 Լներ կեն էսի Եսի ինչ կանա Եսի ավայն աշնեն ավ որտում 160,000 Հա Այս 160,000 Նիվեր կեն էսի պելտ զերնա լոշան 235,000 Հրլով թվեր են Եսի ինչ կանա 215,000 Մեսանա Ինչ անենք կարա Երկրորդ հարգ է ոնց այստեղ տարա, լինուզար կեն Լինար կեն եկ երկրորդ հարգի մաշնեքն են նայն, հա երկրորդ հարգ Տակ, 0-9, ստրան չի դեմ ինչ են ասում Ինչ, բլիստա կոնպակտ Բլիստա կոնպակտ, պաստորեն 0-9, պարձա Մինչև ես հետա ունատամ, վիդյույի 45 Հեցես ինչ ավտեր, որ միատե 90,000 ավախը Ոկեի, չրաս կարմ, որ կսիր եմ ես ավտոմ, բայց ույնակ ես չեմ սիրեմ Ադմիրալ 06 նույն ենք, ավոր 30,000 Պրեմիերա, պրեմիեր տոլի Հա, պրեմիեր, 200,000 Պրեմիեր 200,000 ասում ես Ոկեի, Սուբարու, չէ անցար Չէ, Վաշինգտոն Սուբարու է այս լավ ամերիկա չեն դրե առա, լավ Վաշինգտոն, օքեյ Եսի Սենտինել, 150,000 Ինչ անենք շորդ, ես Սենտինելը վերցնենք, թե Հնեստե ես երկու քարի առանքն եմ շորդ, կամ ես Սենտինելը պետի վերցնենք, կամ են Ռենչերը Ինչ անեմ առա Են ես չի, որ կարանք հոսկի ես եմ ես սևիցյունին մունին դանենք ես մաշնեքի վրա, պետի կալոսները փոխենք, թե կալոսները օրիգինալ է դիս սիրունը, նայք հոսկի Ինչ ամեն կարահլը նույի վարկյան ժոր, ստեղ պրի միատ կծենք պրնենք կամ այս Սենտինել, անձար Սենտինել էր չէ ինձ Հա, Սենտինել, թե Ռանջեր, նույ Ռանջերն էլ է չիպնա նույի արկյան նետերն եք դուրս առաջին հարկ առաջին հարկ ժոր Ռանջերը էսա Ինչ ամեն մա� Շորդ, իրեք տարբերակ, Վելտզեր, F.I.B. նում, Ranger, ես ես միշտ F.I.B. էլ եմ ասը, F.I.B. Ranger, կամ Ranger ուղակի, կամ էլ, բան, ինչ էր էտ, Sentinel, լմիվարդյան, եսի իշկան էր, կին նանձի իրեք շտիր, 210,000, եսի իշկան էր, Հետանք երևի արնենք իմ կարծիքով չգիրեմ Sentinel, Sandking-ի վրա եմ ես ասենք խոսքի կենտրոնանցած ըմելով ուղակի այսինք են չէ մի վարկյան ժոր իմ ճոգելով կարանք արնենք եթե ծյունինգի համար ենք ուզում ենց արմացյունինգ անենք
210,000, ի՞նչ անենք, են 476,000 ինչոգիլով կարանք առնենք ժորդ, կամ գոլ, կամ ֆելդզեր, կամ բան, ռանչեր, կամ էլ այդ սենտինելը, ի՞նչ անենք կարա, են բրնեմ գոլ վարնեմ, այլ երևի հա, կարանք գոլ վարնենք ժորդ, հանգիստ, մեր մար սիրում գծյուն ինգենք, պրոստե հաճարդ վիծերի ընտասկմ էլի, արդե բան անեմ, ինչ անեմ, արդ լոնկա վիճակ այմը, որ ճիշտ ասեմ, ժորդ, ռանչար, բրնեմ ռանչար արնեմ, լավ, մեր սիրում ծյուն ինգ անեմ վրեն, կարանք գույները հանգիստ, մեր մար սիրում նատ գույն ընտրենք, ունակ սևու կապիտը կսազիս տրանք, ոշն բերեք են ծարանչերն էլ արնենք, գնել, ուրեմն դնում ենք սանդկենք BMX, վերջնական ժորդ, որոշենք միատ, առնում ենք կարոչի, առնում ենք, ոչ եմ ռանչերը, արդոգս որոշվավ, որ հենց գամ արդենեցի հավայի մաշնայակ, առան ծախ եմ հանգիս, BMX, սյո, 210,000 տվինք ու առանք եսի, հիմա հելնում ենք դուրս, մեր մոտ մնած ընտամինը 1,266,000, լավա, բաչի, ելք, սյո, բա մեր մաշնեն իմա ինչ արինք, արա իրի վատա, որովհետև իմա մեր մաշնեն գնաց մեր տուն, լավ ժորդ, կարոչի նայեք, առանք մեր նոր ավտոն, ունեցանք ռանչեր, ունեմ են շորջ անեք եք սենց անենք, դուք տրեք լայք էր, բաժան որտագրվեք իմ ալիքին, միատ է լայք եք նայնք ես իշկան ունեմ հաշկից վրա, որ հենց ես պային, եկեք ծյունինգի համար մի 400,000 անենք, այսինքն չէ, լրասնել, կանխիկացնել, մեզի պետքա կանխիկացնել, իշկան ունենք, 1,253,000, ստեց 5%-ը պետի պայի, կարոչ եք միատրտանք բանք, բանք Սանֆիերո կարոչ էլ է բաշան, այտանք բանք, մեր հաշվից հանեմ ես, թերի արդեմ վիծերից տուս կանեմ, լավ, մի խասկը վջոր, որ չի երկարցնեմ, ես վիծերից տուս 200,000-ի մահաշվից կհանեմ, որ կայնանք հանգիստ մեր մահաշնենցյում ինգենք, եթե ձեզ դրեկավ մեր վիծյոն ուրուման դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, 15 լայքից դուրս կգա մեր երկրորդ մասը, որտեղ որ եթում ենք ու ծյումինգում ենք մեր նոր մեկենան, դե կհանդիպենք ժորջան, հաջողություն, ստեսություն